Հաջորդիվ կայացավ ուսանողների հանդիպումը Գագիկ Ծառուկյանի հետ, որը մեկնարկեց Հայաստանի Հանրապետության և Բարգավաճ Հայաստան կուսակցության հիմներով։ Նախաձեռնության հեղինակներն ու մասնակիցները նախ հակիրճ ներկայացրեցին այս օրերի ընթացքում իրենց կատարած աշխատանքները, ընդհանուր գնահատականներ տվեցին ծրագրի արդյունավետության վերաբերյալ։ Մոտենում է ավարտին մեր երկրի երիտասարդության շրջանում իր բնույթով, որակով, ծավալով և մակարդակով թերևս աննախադեպ մի միջոցառում։ Այսօր ծրագրի փակումն է Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի բարձր հովանու ներքո իրականացվող ուսանողական ամառային դպրոցը հերթական վառ ընդգծված վկայությունն է այն բանի, որ հայ ուսանողները ու երիտասարդները մշտապես իրենց թիկունքում զգում են ուժեղագույն և հզոր ուժ։ Այն է մեր կուսակցության նախագահ, մեր սիրելի առաջնորդ պարոն Գագիկ Նիկոլայի Ծառուկյանի ոգևորի շուշն ու ներկայությունը։ Կարկածով ես մի քանի օրով բավական ուժ քաղաքականացվել եք, այսինքն այն ինչ տեղ ունենում այստեղ ինքան անձական կետ կտե ոչ միայն մեր ճամբարում, մեր տարածքում, այլ նաև հարակից վայրում, որտեղ նման միջոցառումներ են անցնում և այս միջոցառման անձականը շատ մեծ էր։ Դատելով ուսանողների գնահատականներից ԲՀԿ ամառային դպրոցն իրոք հաջողվել է նոր գիտելիքներ, նոր մտահղացումներ ու նոր ընկերներ։ Այս ամենը վկայում է ծրագրի հաջողության մասին։ Բարգավաճ Հայաստան կուսակցության կողմից կազմակերպված ամառային դպրոց միջոցառման բոլոր մասնակիցների անունից շնորհակալություն եմ հայտնում մեր կուսակցության առաջնորդ պարոն Ծառուկյանից։ Շատ-շատ շնորհակալ ենք, շատ հիանալի օրեր ենք անցկացրել, ես կարողացա ձեռք բերել բազմաթիվ ընկերներ և տեսա, թե ինչքան հիանալի երիտասարդներ մենք ունենք։ Մենք համալսարանում անցնում ենք տեսական առարկաներ և պրակտիկորեն չենք զարգանում, իսկ սենց միջոցառումները մեզ շատ զարգացնում են և ես ինքս կարողանում եմ հասկանալ արդեն, թե ավելի լավ եմ կարողանում հասկանալ քաղաքական պրոցեսները ընթացող մեր երկրում։ Ծրագիրը շատ մեծ արդյունավետություն է տալու, քանի որ քննարկվեցին և ապագա և այսօրվա պլաների մասին։ Ծրագիրը նաև վերաբերվում է թե քաղաքական, թե հասարակական գործունեությանը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Ծառուկյանին, քանի որ պարոն Ծառուկյանը և Բարգավաճ Հայաստան կուսակցությունում իրենց կարգախոսը մեր խոսքը գործն է և դա իսկապես այդպես է։ Մենք այնպես ենք ոգևորված պարոն Ծառուկյանի կերպարով, որ մտածում ենք, մենք այնքան ծրագրեր ունենք այստեղ մտածած ու մենք որոշել ենք քաղաք հասնելու պես բոլորը իրականացնել։ Ողջունելով ուսանողներին Գագիկ Ծառուկյանն ընդգծեց, որ մշտապես պատրաստ է աջակցել բոլոր այն նախաձեռնություններին, որոնք նպաստում են ուսանողների կրթությանն ու զարգացմանը։ Սիրելի հարգելի ուսանողներ, իմ կուսակից ընկերներ, ես շատ ուրախ եմ այսօրվա մեր հանդիպման համար։ Այս ամենը արվում է ոչ թե ասենք շնորհակալության համար, այլ ուզում ենք, որ մենք կարողանանք հնարավորություն ձեռնել, ցույց տալ, օրինակ ծառայել, որ մարդիկ կարողանան, եթե Աստծու կամոք ինչ-որ հնարավորություն տրված է, պիտանի լինել երկրին, ժողովրդին։ Երկիրը զարգանում է գիտության հիման վրա, որ պետք է կարողանանք այն երեխաները, այն ուսանողները, որ Աստծու կողմից տրված այդ գիտելիքները կան, որոնք պիտանի են, կարան իրականացնեն, ուրեմն պետք է իրենց հնարավորություն տրվի։ Մենք այսօր այս քայլերը կատարում ենք, որ կարողանաք դուք զգաք, կա ուշադրություն, կա վերաբերմունք, կա հավատք, այնպես որ մենք ամեն ինչ անում ենք ապագայի համար, մեր երկրի կայացման, զարգացման, բարեկեցության, բարգավաճման համար։ Մենք սիրում ենք մեր երկիրը, մեր ժողովրդին, մենք լավն ենք, խելացի ենք, այսքան փոքր լինելով հանդերձ, կարողանում ենք աշխարհի բոլոր ոլորտներում ճանաչում տանք հայությանը, հայ ազգին, և արվեստ, մշակույթ, կրթություն, գիտություն, սպորտ, այնպես որ անհնարին ոչինչ չկա իրական կյանքում։ Միայն պետք է մարդ կամք ունենա, ձգտի, աշխատասեր լինի, պայքարի, ինքը հավատա իրեն։ Ես միշտ ձեր կողքին եմ, ես ուզում եմ, որ իմ թիմը, իմ կուսակցությունը, թևը, երիտասարդները, ոչ թե ծանոթ բարեկամով, խելացի, բանիմաց, պիտանի, որ այդ հնարություն ես իրանց բոլորին կընձեռնեմ, կտամ և խորհրդարանում, և կառավարությունում, որ մարդիկ կարողանան լիարժեք աշխատել։ Սա արդեն ավանդույթ դարձած,
դուք իմացեք, որ ամեն տարի մեր թիմակիցներով, որ արդեն դուք պետք է ավելի հաճախակի իրար հետ հանդիպեք, որտեղ այսօր ամբողջ ուսանողությունը կայնի, ինչ ցանկանա նրանք կհասնի։ Միայն պետք է միասնականություն։ Միասնականության մեջ էլ, որ հիմնական ներկայացվի խնդիր ծրագիր, որը դա անհատական չի, այլ ընդհանուր է, ուսանողության համար, երկրի համար, մեր ապագայի համար։ Ես ձեր բոլորին ուզում եմ ցանկանալ առողջություն, լավ տպավորություններ այս ամառային դպրոցի վերաբերյալ և մեզ, մեր երկրին հաջողություններ, բարեկեցություն, բարգավաճում։ Շնորհակալություն։ Ելույթից հետո Գագիկ Ծառուկյանը պատրաստակամություն հայտնեց պատասխանել ուսանողներին հետաքրքրող հարցերին, որոնք բազմաթիվ էին ու բազմաբովանդակ։ Պարոն Ծառուկյան, ես կցանկանայի իմանալ, ինչ է կարծում, որն է ձեր ժողովրդականության և հաջողության գաղտնիքը և ինչն է ընդհանրապես կարևորությունը։ Ուրեմն հիմնական իմ հաջողության գաղտնիքը դա հաջողակ լինելն է։ Որ իսկ հաջողակ կարող է լինել այն մարդը, այսպես այդ շնորը տալիս է Աստված, այն մարդուն, ով կամեցող է, բարի է, քաղցր է, ժպտերես է, ոչ թե ես ձևի համար եմ ինչ-որ մի բան կատարում, այլ հավատացեք, լիաթոք, մեզ ցանկությամբ, ուրախությամբ, որ ես կարողանում եմ օգտակար լինել, ինչ-որ պիտանի լինել, գնահատել մարդուն, ուշադրություն դարձնել, ու դա Աստված նայելով ասենք թե նոզ եմ ասում, դա հաջողակ լինելու նշան է։ Դրա համար ես ձեզ խորհուրդ եմ տալի, որ միշտ կամեցող եղեք, բարի երեք, ժպտերես եղեք, ձեր ընկերը ինչքան հաջողակ լինի, այնքան ձեր օգուտն է, ձեր բարեկամը, ձեր հարևանը, որ մարդի մեջից նախանձը դուրս է գալիս, արդեն մարդը ազատ է ապրում, գիշերը հանգիստ քնում է, իսկ նախանձ մարդը երբեք ոչ կարա հաջողություն ունենա, ոչ էլ հաջողակ լինի։ Մյուս հարցին, ամենաշատը կյանքում, ոչ թե ամենաշատը, հիմնականում, ու ինձ թվում է ամեն մեկը, կարևորում է, որ ինքը խաբված չլինի, ինքը գնահատված լինի և խաբված չլինի։ Ու մանավանդ ասենք թե մեր երիտասարդության մոտ ամենակարևորագույն խնդիրը սա է, որ աչքերը փակ, նոր կյանք են մտնում դպրոցից հետո ուսանողություն, հույսով, հավատով, բայց հավատում ես խոսքին, բայց ոչ թե դուք պետք է խոսքին հավատաք, վերաբերմունքին և պահվածքին։ Ամենակարևորագույն թանկ բանը դա հավատարմությունն է, վստահությունն է, որը դա պետք է սրբությամբ է սպավի պահպանել։ Ես բոլորի անունից խորին շնորհակալություն եմ հայտնում ձեզ և ասում այն կարծիքը, որ դուք համարվում եք մեր հանրապետությունում բացառիկ քաղաքական գործիչներից, ովքեր իսկապես վայելում են հասարակության և երիտասարդության վստահությունը և սերը, իրենց գործով ապացուցելով և շատ ավելի հաճախ լինելով հասարակության լայն զանգվածների հետ շփումներ կազմակերպելով։ Մեր խորին շնորհակալություն ենք հայտնում ձեզ, որ միշտ մեր կողքին լինելով ոգևորում եք և իսկապես ձեր անձով ապացուցում եք, որ մեր հայրենիքը գնում է դեպի բարգավաճ Հայաստան։ Պաշտոնական հանդիպման ավարտից հետո կայացավ արդեն ոչ ֆորմալ ձևաչափով հանդիպում ուսանողների և Գագիկ Ծառուկյանի միջև։ Ձեզ ցանկանում եմ բարձր տրամադրություն, լավ տպավորություններ, մինչև նոր հանդիպում։ Նոյեմբերի 17-ին։ Բարգավաճ Հայաստան Կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը հրաժեշտ է տալիս ուսանողներին մյուս տարի արդեն ավելի մեծ կազմով ամառային դպրոցի շրջանակներում հանդիպելու պատրաստակամությամբ։